Բարևձե սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսչյան լուրերի հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահը Էկոսոկի Հայաստանյան գրասենյակին տնօրեն Համլետ Մինասյանի հետ հանդիպալա։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության թեզյա ընտրված նախագահ Լիդիա Մարկոսյանը գործնության մի տեղնված ծրագիրն է ներկայացրել։ Մեր յարոցան հալամ Արյունակյան, Խաչիկ Հայկյան, Արցախան ներկայացությունը Երևան Էլկավեջ, Քյոխին հակակոռուպցիոն դատարանը ծենտելան, Անկարան պատմականորեն Ատամստի տանում, զարգացման ուղի նախագծավ թերթ Թանեյա, բարուր սևակը հայ գրականության, հայ պոեզիայի մեջին թեզյա էջապեցրալ, նշվում է մոծ բանաստեղծին հարյուրամյակը։ Հունվարի 23-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության Պերվի նախագահ Հարմենակ Վրեժի Աբրահամյանը հանդիպալա Էկոսոկին Հայաստանյան գրասենյակի նախագահ Համլետ Մինասյանին հետ։ Հանդիպման վաղ Արմենակ Աբրահամյանն ու Համլետ Մինասյանը խաղաղության գործընթացի ապագա հեռանկարն են քննարկել։ Նշենք, որ Համլետ Մինասյանը Kingdom of Sun Pen Solidarity կղզու պատվո հյուպատոսն է։ Հանդիպման վաղը Համլետ Մինասյանը Արևմտյան Հայաստանը Հանրապետության Պերվի նախագահ Հարմենակ Աբրահամյանին և ռոկչավոր շեյանվան հուշամեդալա տվալ։ Գործընկերային ջեր մթնոլորտում հնցած հանդիպման վաղը ճանաչողական տեղեկատվության փոխանակումանը ետը քննարկման թեզա ծրագրեր։ Դրանց մասին առաջիկայում Western Armenia TV-ի եթերում նենք տեղեկացնան։ Համլետ Մինասյանը պատրաստակամությունը հայտնել հնարավորինս համագործակց Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությանը հետ։ Հունվարի 21-ին Արևմտյան Հայաստանը կառավարության նիստն էլ էր Արևմտյան Հայաստանը Հանրապետության թեզյա ընտրված նախագահ Լիդիա Մարկոսյանի գլխավորությամբ։ Նիստին վաղթը Տիկին նախագահը կառավարության մի տեղնված ծրագիրն է նշան տվել։ Տիկին Լիդիա Մարկոսյանը նշալ ավել փետրվարի 1-ին Լրանմա հայկական լեգիոնի ստեղծման 104-րդ համյակը՝ ի հիշատակ հայ կամավորների, վերպատվո մարտի դաշտում զոհվալան։ Արևմտյան Հայաստանը Հանրապետությունը պատրաստվում է հայկական լեգիոնի ստեղծման 104-րդ համյակը տղտղին անցկցնելին։ Այս հնարավորությունն այն է, որ Ստերամիա TV կայքի միջոցով ծանոթանալ կառավարության ինտերնետ ծրագրին հետ։ Հունվարի 29-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին երրորդ գումարման Անդրանիկ Նիստին վաղթը պատգամավոր Խաչիկ Հայկյանը նշալ ավերջ բարելավաց հիշողությունը մեր ապագային վնասատամ։ Մունք մեր վաղ ամպուկ եկած ու ուշխար խավս մին տարած մեր ժողովրդին խորը ցավը ըզգում ենք։ Կոզի ցեղասպանությունը մի դարի ցավել վաղթը անցկացավ, բայց հալան պատմական դատավարությունը իլալ չի։ Անցյալին նիչն եկալ։ Հայերի դեմ իրականացրած ջարդի պատասխանատուների անունն են Չոլերում ու Քաղաքային բուլվարներում հալան որպես հաղթանակի նշան են արվում։ Մեր անջուկներում հալան 100,000 որ մեր հայրենակիցների հասերն ասկացվում վերցեղասպանությանը ենթարկվալ ու տեղահանության ճանապարհին մի շարք պետությունների որոշմամբ սպանվալոն։ Մեր յարոցան հալամ Արյունակյան, հոգեբանական բռնությունը վերի մունք, ենթարկվում ենք այս հայատները ավամանկյալիս մեր բերանեն կապումա, վխել ավանք ապրում։ Մեր արյունահոսող հիշողությունը բուժել է կախված անարանից թամունքին չապագային կառուցելու, վերականգնում մենակ պատմական ամբողջականության վարվող արճակատմա միջոցով հնարավոր, նշալա պատգամավորը։ Արցախան ներկայացությունը Երևան էլ գործ չի անում, տեղեկությունը ներկայացության աշխատակիցներն են հաստատալ։ Դե հենց ակվվելի պատճառը նույնն է, հունցը վեր Արցախա սաղ ստրուկտուրեքն ընկավվալ, հալամ դեկտեմբերին են Բաքվի լրատվամիջոցներին գիրալ, թողում չուն Երևան Արցախա ներկայացության գործնեությունը, որովհետև ներկայացությունը սադրիչ հայտարարություններ է անում, դա հանդիպումներին անցկացնում։ Ներկայացությունում հավաքվածն են երկու թիրախոնի, Երևանը ու Բաքվի իշխանությունը, Հայաստանը կառավարությունը նախատեսում է հունվարին ներկայացությունը կապեք գիրում լրատվամիջոցը։ ՊԲ նախկին հրամանատար Միքայել Արզումանյանի դեմ հարուցված քրեական գործով Կարին Եղնիկն է զորամասի հրամանատար Արցախա հերոս Կարեն Ջալավյանին քյոխին հարցաքննին։ Գործը փակ դռներում է իննեն։ Հիշեցնենք, վեր 2022 թվականի սեպտեմբերի 1-ին դատախազությունը հայտարարելով էր Արցախա ՊԲ նախկին հրամանատար Արցախա նախագահի խորհրդական Միքայել Արզումանյանին մեղադրանք է ներկայացվել 2020 թվականի Արցախյան պատերազմի վաղտը ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող Արեգա Բարձունկու հարագից մարտական դիրքերը ազատագրած անձնակազմի նահանջարման տալի հետի։ Արզումանյանը կալանավոր վալա սեպտեմբերի 1-ին ու մինչև սոր նստած է։ Հունական թինիաթերթը կիրյալ ավեր Անկարան պատմական վրեժալուծում զարգացման ուղի նախագծի միջոցով վեր է սկսվում ապարսի ծոցան ու տարածում մինչև Եվրոպա կարմիր ծովին կարևոր նեղուցների բնական գործնությունը վնրած հարձակումներյանը ետը։ Զարգացման ուղի նախագծի վերը Էրդողանը ներկացնում է որպես թեզյա մետաքսի ճանապար, ողջվում է որպես աշխարհաքաղաքական հավասարակշռության կարևոր քայլ։ Կարմիր ծովի հիմնական նեղուցները կատվածը հարերած հարձակումներյանը ետը։ Աշխարհաքաղաքական դոմինոյի քայլ վերնագրավ հրապարակված վերլուծության մեջին հույն պրոֆեսոր Աթանասիոս
պլատիասը միջազգային պատերազմների համատեքստում ուշադրությունը հարավիրում Անկարայի դիրքերի ամրապնդման իրան։ Հոդվածը մնշումա վեր Անկարայի զարգացման ուղի նախագիծը վերաձգվում ապարսից ծոցան ֆաո նավահանգստան Իրաքի Բասրա նավահանգստավ միջև Կոստանդնուպոլիս, ապա Բուլղարիայի միջև Եվրոպա արդեն սկսել է իրագործվել Իրանա կողմից աջակցվող Հութիների հարձակումներանի ետը։ Վերլուծության մեջին վերը հիշեցնում է 1869 թվականին Սուեզի ջրանցքի Պեցվելնա Արևմտյան Հայաստանով անցնող Մետաքսի ճանապարհին դերին ու նշանակության թուլացմանը, ասում է. Թուրքիան հիմա պատմական վրեժ է լուծում Սուեզի ջրանցքի կարևորության նվազեցման միջոցով։ Պարուր Սևակ, բանաստեղծ Հովմեծ ժողովրդականությունը վայելալ սաղ վխտեն, մհենգելա, սիրված ու գնհատված, իրան ստեղծագործությունները բուժալա, ոգևորալ ու հիացրալ, Սևակին հարյուրամյակին հետի շատ բազմաբնույթ ու բազմաբովանդակ միջոցառումներ էին են սաղ դառնվա ընթացքում, նախաձեռնություններ, որոնք միտված են հեղինակին թողած հարուստ գրական ժառանգության հանրահռչակման ու տարածմանը։ Պարուր Սևակին տուն թանգարանի տնօրեն Սևակ Ղազարյանը ընդգծում է, որ Սևակի Հոբելյանը համ Երևանա զանգակատանն այն են, համ էլ Հայաստանը տարբեր մարզերում է նշելու, իսկ բանաստեղծից ընդյան օրը հունվարի 24-ին տուն թանգարանում ելույթ ունենալու կադանաս անսամբլը Գորս Սուջյանը Հուվ Սևակի տեքստերի հիման երանգիրված երգերա կատարելու։ Նախատեսվում է նաև թատերական կուճի ներկայացում Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի դերասաների մասնակցությամբ, իսկ երեկոյան Երևան համազգային թատրոնում Բեմա Պիցերնան Մարդը ափի մեջ ներկայացումը, վերը ընդգրկվելու է թատրոնի խաղացանկումը, Հոբելյանի արթիվ արդեն ընթերցողներին է ներկայացվել 100 բանաստեղծության գիրքը, վերին խմբագիրը Սևակ Ղազարյանն է, գիրքը լույս է տեսել տուն թանգարանի Սևակի ընտանիքի մասնավորապես իրան մեջնակ տղի գրականագետ Արմեն Ղազարյանինը հայ կրթական մշակութային հիմնադրամի նախաձեռնությունավը։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսած, շնորհակալություն ուշադրության հետի, պնդկացիկ։ Այայի երկիր